Եղնջացան մաշկի մակերեսից բարձր տեղակայված ցանավորման էլեմենտ, որն ունի կարմիր կամ բաց վարդագույն երանգավորում, հստակ եզրագծված սահմաններ և ուղեկցվում է անզուսպ քորով։ Եղնջացանի առաջացման հիմքում ընկած պատճառները շատ են և բազմաբնույթ, որոնք բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում բացահայտում ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ ալերգոլոգ Մանե Մանուկյանի հետ։ Եղնջացանը մաշկից բարձր, կարելի ասել բլիթանման ցանի տեսակ է, այն ունի անհարթ եզրեր, սովորաբար մակերևույթը կարմիր է լինում և շատ բնորոշ հատկանիշ է եղնջացանի համար, որ բավականին արտահայտված քորով է ուղեկցվում։ Եղնջացանն էլ հենց անունը հուշում է, ինքը իր անունը ստացել է, որովհետև առողջ մարդու մաշկին եղնջի խայթոցը հենց այդպիսի ցան է առաջացնում։ Եղնջացանի առանձնահատկությունն այն է, որ այն կարող է առաջանալ մաշկի մի հատվածում, պահպանվել մի քանի ժամ, այնուհետև անցնել առանց որևիցե հետք թողնելու և առաջանալ մեկ այլ հատվածում։ Ընդ որում եղնջացանը շատ յուրահատուկ երևույթ է ալերգալոգիայում, որովհետև ինքը կարող է հանդես գալ որպես ինքնուրույն հիվանդություն և կարող է հանդես գալ որպես այլ ալերգոլոգիական հիվանդությունների ախտանիշներից մեկը։ Օրինակ, սննդային, դեղորայքային կամ միջատի խայթոցից առաջացող ինսեկտային ալերգիաների դեպքում։ Ինչպես ենք ախտորոշում բժշկուհի, որ գործ ունենք կոնկրետ եղնջացանի հետ, հաշվի առնելով, որ դուք նշեցիք, որ հնարավոր է ուղեկցվող ալերգիաների հետևանք լինի։ Եղնջացանի ախտորոշման ամենաառաջին ու կարևոր գործիքը բժշկի աչքն է, քանի որ այն ցանավորում է և շատ կարևոր է աչքով տեսնել մաշկը, գնահատել նրա վիճակը։ Մենք ունենք մաշկաբանական թեստեր, որոնց միջոցով հասկանում ենք տարբեր գործոնների ազդեցությունը մաշկի վրա, դա կլինի սառույցը, սառաջերմաստիճանը, ջերմային գործոնը, ճնշման գործոնը, ինչպես նաև իրականացնում ենք տարբերակիչ ախտորոշում այլ ալերգիկ հիվանդությունների հետ, նույն սննդային և դեղորայքային ալերգիաների դեպքում իրականացնելով սննդային ալերգիաների ալերգենների որոշում և դեղորայքային պրովոկացիոն փորձ, եթե կարիքը կա։ Բժշկուհի, դուք նշեցիք, որ հնարավոր է մի քանի ժամ հետո, ինչպես որ հայտնվել է ստեյության, այնպես էլ անհետանա, բայց կան նաև բարդագույն դեպքեր, որ դեպքերն են դրանք, ինչի հետևանք է բարդությունը և հիմնականում ովքեր են այսպես ասած եղնջացանի թիրախում։ Խոսքը գնում է քրոնիկական եղնջացանի մասին, որը կարող է ունենալ բավականին երկարատև ընթացք։ Այս դեպքում ցանավորումները կարող են առաջանալ ամեն օր, օրը մի քանի անգամ, մի հատվածում անցնել, մյուս հատվածում նորից առաջանալ։ Բարդությունը մեզ համար այստեղ շատ խորից առաջացող վերքերն են, քերծվածքները, որոնք եթե մաշկի հիգիենային լավ չհետևեն, կարող են և ինֆեկցվել, առաջացնել մաշկի թարախային վարակում և այլն, և երբեմն էլ եղնջացանային էլեմենտներ կարող են միաձուլվել իրար և առաջացնել եղնջայտուց ասվածը, որը ևս կարող է լինել վտանգավոր։ Որն է եղնջացանի առաջացման հիմնական պատճառները, որոնք են եղնջացանի։ Եղնջացանի պատճառը հիստամին կոչվող նյութն է, որը մեր օրգանիզմում արտադրվում է պարարտ բջիջներում և կուտակվում է այնտեղ։ Տարբեր գործոնների ազդեցությամբ պարարտ բջիջները կարող են ակտիվանալ և կուտակված հիստամինը ձերբազատել արյան մեջ, որն էլ կառաջացնի մաշկի վրա այդ բնորոշ ցանավորումն ու քորը։ Իսկ նպաստող գործոնները այս երևույթի համար մեր օրգանիզմում ընթացող աուտոիմուն պրոցեսներն են, տարբեր իմուն երևույթները, և երբեմն կարող են լինել նաև ֆիզիկական գործոնները, օրինակ՝ տաք լոգանքը, բարձր ջերմաստիճանը, սառույցի կամ սառաջրի հետ շփումը և հագուստի սեղմող հատվածների ազդեցությունը մաշկի վրա։ Ինչ չի կարելի անել եղնջացանի դեպքում։ Եղնջացանի դեպքում չի կարելի զբաղվել ինքնաբուժությամբ և լավագույն օգնությունը, որ պացիենտը կարող է ինքն իրեն անել, դա ժամանակին ալերգոլոգի դիմելն է։ Իսկ ունի ժառանգական նախադրամադրվածություն տվյալ ալերգիայի տեսակը։ Եղնջացանը սուրը թե քրոնիկ ժառանգական նախադրամադրվածություն չունի։ Իսկ կա տարիք, որ այդ տարիքում հենց եղնջացանը արտահայտվում է կոնկրետ այդ տարիքում։ Ավելի հաճախ այն արտահայտվում է միջին տարիքի կանանց մոտ, ովքեր ունենում են օրինակ ուղեկցող աուտոիմուն հիվանդություններ, ինչպես օրինակ վահանաձև կեղծի աուտոիմուն հիվանդություն, լյարդի լեղուղիների աուտոիմուն ախտահարումներ։ Բժշկուհի, խոսենք նաև բուժման մեթոդների մասին, որքան է տևում բուժման մեթոդը և արդյոք դա եթե մի քանի ժամ հետո եղնջացանը անհետանում է, այլևս մտահոգվելու կարիք չկա, թե ամեն դեպքում պետք է դիմել ալերգոլոգի։
Սուր և քրոնիկ եղնջացանի բուժման ոսկե ստանդարտը համարվում են հակահիստամինային դեղահաբերը։ Կա տարածված թյուր կարծիք, թե եթե իրականացնենք ներերակային կաթիլային բուժում հորմոնների միջոցով, ապա եղնջացանը իսպառ կանհետանա և այլևս չի վերադառնա, սակայն սա իրականությանը չի համապատասխանում, որովհետև որևիցե ապացույց, որ հորմոնալ բուժումը ունի ավելի մեծ էֆեկտիվություն, քան դեղահաբային բուժումը, գոյություն չունի։ Բացի դրանից, դեղահաբերը համարվում են շատ ավելի անվտանգ, կողմնակի ազդեցությունները մինիմալ են և շատ հարմար են և մատչելի են երկարատև օգտագործման համար, քանի որ երբեմն եղնջացանը, եթե ենթարկվում է քրոնիզացիայի, ապա պացիենտը ստիպված է ընդունել դեղամիջոցները մի փոքր ավելի երկար։ Եթե եղնջացանը առաջանում հղիների մոտ, այս դեպքում որն է բժշկի գործողությունը։ Հղիների մոտ նույնպես պետք է կատարել ճշգրիտ ախտորոշում և տարբերակում այլ ալերգիկ հիվանդություններից, և մենք ունենք հակահիստամինային նոր սերնդի պրեպարատներ, որոնք որ անվտանգ են հղիների համար կիրառման պարագայում։ Այսինքն հղիության դեպքում ևս հնարավոր է եղնջացանի։ Եվ բժշկի, իսկ եղնջացան ունի սեզոնայնություն։ Եղնջացանը սեզոնայնությամբ աչքի չի ընկնում ոչ։ Բժշկուհի և ամփոփելով մեր զրույցը, մեր ավանդական հարցին անդրադառնանք, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն լավագույն արդյունքը գրանցելու համար, տվյալ դեպքում ալերգիաների դեմ պայքարի համար։ Դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն, քանի որ այնտեղ մենք ունենք բոլոր անհրաժեշտ պայմանները, թե եղնջացանի և թե մյուս ալերգիկ հիվանդությունների լիարժեք բուժման և հետագա վերահսկման համար։ Շնորհակալ եմ, բժշկուհի։ Ձեզ շնորհակալություն։